ახლა მაგარი ამინდი. ტანში არ გავდით? გავიდე. ჩადე არ დავიდიო. დავლიო. Ես գամոմարդույն, ռոմել մորև շի դատ սուրա։ Համաստինած վեղացա միտխրադը դալ են մոմեծ ունը մորևի ու։ Ուարա սվեժի խարգի ու։ Սմամայից արմուգ են ատրա։ Հագիմ դաշի բորոտոտ է դինացով, ուան ախիր, ախիր, ատորտի Հոգոր մի վեսալմը, շերոգորդ գինդա իսե մի վեսալմը, թու գինդա իսե մի վեսալմը, թու գինդա իսե մի վեսալմը։ Հոգորդ գինդա իսե մի վեսալմը։ Համարջովա։ Համարջովա։ Մեն անավար։ Մարդը տորձնուշ եչ եմ դիք սալատի է դրաղացիր Հենքիս բոգի կիտխա։ Ախորմիս։ Մեծ ավա։ Ամոչ եմ սորը։ Հոլամազի։ Մեծ ավա։ Հասկտեպի, գամոգ ախրիս բիչով։ Միզի, ռող։ Մամա թենք ուշի արգած, լեյուս։ Արա, պեսա պատուս կարգած տալով էրցած մաշինը։ Իյո, շիրա։ Արա, գոգլիկով միզիս մանքանաշի։ Սատ մի դիխար։ Երեմ աշի, որի� Ես գիտեր ադղեշի է։ Հապա կացո, թենքիս դարջադած, այղոտ ես թելիցղ է չույն իրաց։ Այղոտ ես դարաշինիցի։ Դարգիսան պիստորլետ է, թեն շտաբի ավ չեքնիլ, ես վիղացա ժիլբերը Ռամիշույնի, ես վիղացա միկաբերի Հենգիս աստոմ ուտքորդկույ այխվա, ռավում դավքնաց։ Այս իսուր էլ է ծանվապեցին։ Սավի խոսրբի չիմ շիլինց։ Իյուշկի դղես ադղի է տով։ Հա, դելու։ Հանխո շաբատի է, ուեջվելի ուդա չամողոս Սիխարսի մոն, դա խոյլապերի մուակս, դո, կալեպի մովը, մարահոտի գինի ավ եմ են դարը։ Մետադոնի գին, դա, այտարը, մագատի մեր պեպի մագրատ գուլով, էրդի որասիշների գեխոլ է բոտա, դո։ Կասետը գամնսով, դա։ Համ է մոմին դեպոտ, դա, Իրմ եպ չրո գնաշե բիլար, այնա եգ էտ ույդձ է դավախին էպ։ Սոդի, միր առամով։ Հատո, սոմ։ Վարդամ է ասոս ուղլ խորամով։ Հապա ապճամ ուգի խոնա հիչ եմ, ամա։ Մեր էրա, դու դամ է ասամ էրի ամով։ Հելա իտլի ուղաց մոմ, ու դավի ասեմ պետք իտեր հագվածրով, մետ իր ագրի պետք, մայցած իմ մեկա ուշում է։ Հիչո գամամարդուր, դավի գալեմ ագրատ, ամա։ Հատոյի կլավդի աշիվերի գելոդ է։ Ա, գամամարդուր, գիրազ մոմ։
ეჩო გამომართ რა მიცუნდება. ეს სიმძიმის ასე არ შეიძლება ნახოლის ბუშტი გამი. ეგრე მე ნისკი მაქვს, მაგრამ მე ნუ დადგა მაქვს ფეხს აი ისე. ეხა ზე მოდით. მოგლიკ ნასკი გახეული ხო არა ბიჭო. ხოლმე ვიდებისას გაგვერდებოდი გზაზე. უდადიოდა საბრალოს მა სულ არ გონდა თავზე კობლები ამი კაროკა იმენა დაიჭა Как тебя зовут? Яна. И не зовут так это. ესენი ვინები არიან? აბა ვერ ავიცი თო. ბიჭო, მანქანა ე. გააჩერე. დადმო აბა. ეს შუ ხო არა რითო? რა? ხო, რა ვახარ ჩემი ძმა? და როა გოგლი. რა ხდება თო? ჩვენთვის ზელეონია ძმა. გაიცანი კახა. დაუმარჩის გოგლიკო ძმა. იო, ჩამო. გაიცანი ეს ჩვენი ძმა არის. ჩვენ ძმებს მანქანა წაართეს და აბაროც უკეთებთ რა. Ogli, get down, Jackie. Yeah. Karuche, no, dear.
Наркотики нет. Откуда у меня наркотики? И оружие? Никакого оружия, ничего нет. Все, машину конфискуем. За что случилось? Говорят, конфискуем. Садмите, что? Гави, гаухэбио. Садмите, хабич. Ничего, сгадоватилев, да? Да, походу, манхани сам обстоят сговаркуем. Походу, мог всем, чем морфини, что гадмой тхри, манхани там. А где минали? Ахлоблеби ария, чем? Тухо, вади, хадмау. Тихо, пиара, бичо, давай, эхо, ты ахуй, то ли догадок, ты хапехов, сейчас уболился. Давай, бичо, вам кидай. Давай, эхо, друзья. Давай, дитя.